ինքը սիրեց առանց սակարգելու իր որդին դվավ, որպեսի քեզ փրկել։ Ինչ հիվանդություն ունի գալոր թեմ բժշկություն բիդի վայելեք։ Իդեսնես այդ տշնամությունը ինչ եղած սպաննված, ինչ անկործություն եւ ցանկի դժվար պայման կանոնց դեմ ելք բիդի գտնենք։ Եվ քեզի ինքը ցանկ կենտանություն բիդի դա, ասիկա իր պապակն է։ Թագավորի օրերուն էր, որ Հիսուս ծնավ Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքին մեջ։ Եվ ահա արևելքեն մոգեր եկան Երուսաղեմ եւ հարցուցին. «Ո՞ւր է հрьяաներու նորածին թագավորը»։ Մենք տեսանք անոր աստղ արևելքի մեջ եւ եկանք երկրպակելու իրեն։ Երբ Հերովտես թագավոր լսեց ասիգա, վրթովեցավ եւ իրեն հետ Երուսաղեմի բոլոր բնակիչները, գանչեց ժողովրդի բոլոր ավակահանաներն ու օրենքի ուսուցիչները եւ հարցուց անոնց, թե ո՞ւր պիտի ծներ Քրիստոսը։ Անոնք պատասխանեցին. «Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքին մեջ, որովհետև Միքիա մարգարեն այսպես գրած է. Տուն Բեթլեհեմ, Ուտայի քաղաք, հրճագոր նվազ չես Ուտայի մյուս քաղաքներեն, որովհետև քեզ մե պիտի ելնե իշխանմը, որ պիտի հովե իմ ժողովուրդս, Իսրայելը»։ Այն ադեն, Հերովտես քաղնապար իր մոտ գանչեց մոքերը, և անոնց մեջ ստուգեց աստղին երևելուն ժամանակը։ Աբազանոնք Բեթլեհեմ ղրգեց, պատվիրելով. Կացեք եւ ըստույգ դերեգություններ քաղելով գտեք երեխան, եւ երբ գտնեք, ինձի իմացուցեք, որբեսի ես արքամ եւ երկրպակեմ իրեն»։ Թագավորին այս հրահանգը լսել է յետք, մոքերը մեկնեցան, անոնք չափազանց ուրախացան, երբ գրգին տեսան այն աստղը, որ արևելքի մեջ տեսեր էին։ Եվ ահա աստղը առաջնորդեց իրենք, մինչեւ որ եկավ ու գեցավ այն վայրին վրա, ուր երեխան գտնվեր։ Երբ դուն մտան, տեսան երեխան իր մորը Մարիամի հետ, եւ մինչեւ քեդին խոնարելով երկրպակեցին մանուկին։ Աբա բացին իրենց արգղերը եւ Հիսուսին զայեցին իրենց նվերները՝ ոսկի, գնթրուկ եւ զմուրս։ Հետո ուրիշ ճամփով քացին իրենց երկիրը առանց Հերովտեսի հանդիպելու, ինչպես որ Աստված Երազիմի մեջ հրահանգեց իրենց։ Let's sing again, let's start.
Ես այսօր գուզեմ հատուկ կերպով երեք գեդերու մասին խոսիլ, Աստծո խոսքեն ծննդյան արթիվ և ծնունդ խոստում և ազատագրում այս երեք գեդերուն մասին։ Ծնունդը խոստում մներ սկիսպեն Աստվածաշունչին մեջ դրված։ Այս խոստումը, որ Աստված դվավ Փրկիչիմը ծնունդին համար մարմնացավ, աշխարհ եկավ, ինչպես երկերում մեջ, համարներում մեջ գարտացինք, լսեցինք ու տեսանք, Աստծո խոսքին, մարգարեներուն կողմե դրված խոսքերուն համաձայն, նկատի ունեցանք մենք շատ անգամներ, և այսօր էլ կուզեմ հստակացնել, այն ինչ որ Աստված խոստացավ Փրկիչիմը քալուն համար, շատ մը հագարագություններ եղան, թշնամին շատ-շատ ծևերով փորձեց սպանել, փորձեց թեմ տնել այդ Փրկիչին։ Մենք տեսանք մեր համակումարներում մեջ այս տարի, ինչպես թշնամին իր թագավորությունը ուզեց բարձրացնել և Քրիստոսով գադարվելիք Փրկության ճամփան ուզեց կոչել և մինչ անգհալաձեր միշտ անտրանիկները գուզեր սպաննել, որբեսի չգազմվի այդ սերունդը, որուն մեջ են Հիսուսը բիդի ձնի և աշխարի փրկություն բիտլա։ Ուրիշ կողմ է, ինքնալ իր գարկին սկսավ զավակներ ունենալ, ինքնալ իր գարկին սկսավ իր զավակները բարձրացնել, հսկաներու միջոցով, ուրիշ աշխատանքներու միջոցով, որբեսի երկրի վրա բարձրացած Աստծո զավակներուն թեմ միշտ բադերազմ և հագարագություն ունե և Աստծո գործին արգելք կլա։ Բայց որևէ ադեն չգրցավ։ Մենք օրինակ ունենք ինչպես Մոսեսի օրերուն, թագավորը անտրանիկները գուզեր մերցնել, թագավորը սերունդը գուզեր խեղտել, ջզմել, բայց չհաջողեցավ, Աստված Մոսեսը հանեց, Մոսեսը զորացուց և Մոսեսի միջոցով ժողովրդին հաղթություն բերավ։ Եվ անգետ պատմության մեջ կտեսնենք շատ-շատ անգամներ օդար ազգեր, օդար թագավորներ, որոնք սատանային ազդեցության դակ գգարավարեին և անոնք եկան քերության դարին Աստծո ժողովուրդը, անոնց անունները փոխեցին, ինչպես Սետրակ, Միսակ, Աբեդնակովը, գտեսնենք Դանիելը, ասոնց անունները ուզեցին փոխել և ասոնց անուններուն նշանակությունը
աստուծ ճշմարիտ աստվածը ճաշտելեն հանելով իրենց սուտ աստվածները ճաշտելու փոխեցին։ Այսինքն եթե գսվեր, որ դերը իմ աբավենս է, ինքը ասավ սին աստվածը, այսինքն լուսինի աստվածը իմ աբավենս է, անունը փոխվեցավ եւ ադոր անունին մեջ անգամ թրին այդ սխալ ճաշտելու գաղափարը, բայց չհաջողեցավ։ Թշնամին ինչ որ ալ ըրավ վերջավորության ցախողեցավ։ Շատ արգելքներ գային փրկիչին ձնելուն թեմ աշխատող, բայց եւ այդպես դերը հաղթեց։ Ամեն, ուրեմն դերը սխիսպեն խոստացավ ծնունդը եւ այդ խոստումը մարմնացավ եւ ազատագրեց։ Խոստումը եւ հաստատումը գտեսնենք մենք ծննդոց 3-րդ գլուխ 15-րդ համարի մեջ։ Գտեսնենք հաղթություն բերող բրգիչին ծնելուն խոստումը, եւ ասիկ այսպես պատգերմ ունի ծննդոց 3:15-ը, երբ գարտանք միասին, որ հավատացյալը մեղքի մեջ ինալով հանդերձ, դգար ըլլալով հանդերձ, վերստին վեր պիտի ելնե, պիտի բարձրանա։ Ուզեմ գարտալ 3:15-ը, երբ դերը եկավ Աթամին Եվային խոսելու, որ ինչու այս սխալը ըրին, վերջավորության հասավ նաեւ օծը, օծին հետ խոսելով, օծին հանդիմանություն ունելու եւ անոր վախճանը հայտնելու, 15-րդ համարի մեջ կսեք՝ «Քու ու գնոջ մեջտեղ, քու սերունդիդ ու անոր սերունդին մեջտեղ թշնամություն պիտի տնեմ»։ Ան քու քլուխդ պիտի չախչախե, այսինքն երբ կսեք՝ «Քլուխդ պիտի չախչախե, պիտի զառնե անոր քլխուդ եւ թուն անոր քարշաբարը պիտի խայթես»։ Այսինքն թշնամին, որ մարդուն մեղքի մեջ ինգացուց, մարդը իր իշխանությունը գործընծուց եւ թշնամին բարձրացավ մարդուն վրա, բայց այս համարը մարգարեական այս խոսքը գհայտնե, թե գնոջ սերունդեն փրկիչը պիտի ելնե, որ Հիսուս Քրիստոսի ագնարգություն է, եւ նորեն այդ սերունդը պիտի բարձրանա թշնամիին թեմ եւ իրականության մեջ իր ոտքին քարշաբարով գրունգով պիտի գոխե այդ օծին քլխուն վրա, եւ ինք պիտի զառնե օծին, օծնալ իր գրունգով, իր գրունգին անդեղեն միան պիտի գարենա խածնել։ Այսինքն օծին մեզի հասնելու միջոցը պիտի բաքսի եւ միան մեր քարշաբարին դագը պիտի մնա, մինչեւ այն ադեմ, որ ես եւ թուն գողած ենք, ինքը պիտի չաճողի։ Այս համարը պատգերմ ունի, որ հավատացյալը այս ոտքի գեցածն է, իր գրունգով գողողն է եւ սատանան օծը ջզմվածն է վարը։ Ասիկա պատգերմն է, որ հավատացյալը պիտի ունենա Քրիստոսով, եւ ասիկա իրապեսալ գադարվեցավ 2000 տարի առաջ։ Ուրեմն մեզի սահմանված է այս հաղթությունը, եւ գակնգալվի, որ մենք այս խոստումը ներգայիս մեր ցանկերում մեջ իրականացած տեսնենք։ Բոլորն ան ծնունդը կսպասեին այնադեն։ Աստուծո այս խոստումը դալեն իդ բոլոր ազգերը սկսան նայել, բոլոր ծնածներում մեջ են ինչ նշանով դարտնա։ Մեգուն ազդե գարմիր ելլերն է, հա, ասե գսեին նշանը, գարմիր ճագատով ելավ, ուրեմն ասիգա բիդլա զորավորը, եթե մեգը անցրևոտ օր ծնավ գսեին ասիգա բիդլա, մույսը ամար ադեն ծնավ բիդլա, եթե մեգուն ծնած ադենը ծաղիկը ծաղիկ տվավ, ձիլ տվավ գսեին, որ հա, նայեր ծնելուն հետ ձարերը ծաղկեցան։ Մինչ այդ արդեն այդպես պիտի ելար, քանի որ օրը այդ էր, բայց վերջապես մարդիկը սկսան փնդրել այդ խոստացված փրկիչը, որ ծնի եւ փրկությունը լա։ Գտեսնենք Նահաբետները ծննդոց գիրքին մեջ 5-րդ գլուխ 1-32-րդ համարները իրենց զավակներուն անունները թրին այդ համոզումին համացայն եւ սկսան ագնգալել, եւ մենք կտեսնենք, որ Նահաբետներու անունները գարտալով գերեւի ցանկի ընթացքը մինչեւ վերջինը, որ Նոյը գուկա, որ հանկիստ ասել է, հանկիստը, որ Նոյ չրեղեղեն յետք ժողովրդին բերավ իր աստծուն արչեւը արդարությամբ եւ հավատքով գենալուն համար, խորհրդանշական մնե Հիսուսի բրգակորձության, որով մարդիկ իրական հանկիստ պիտի մտնեն։ Ուրեմն պատմությունը կտեսնենք մինչեւ նորեն Քրիստոսի քալուն գերթա։ Եւ մարգարեությունները խոսեցան գույսեն ծնելու մասին, հաստատեցին, որ գույսեն պիտի ծնի եւ ոչ թե որևէ մեկը, որ պիտի ծնի, անիկա գրնա որդին լալ կամ այդ իշխանություն ունեցող կամ այդ փրկիչը լալ, ավելի հստակացուցին մարգարեությունները, եւ թե անոր ուսին վրա իշխանություն պիտի լա։ Անիգա պիտի լա հավիդենականության, հայր խաղաղության իշխան եւ անոր թագավորությանը վերջ
բիդի չլա ասոր վրա անգամ գույսեն չծնածներ իրենք իրենց վրա հրճագեցին այս անունը նույնիսկ թակավորներ որ աստվածաշնչական պատմության մեջ կան սկսան այդ անունները որ գույսեն ծնելիքին դրված է աստծո կողմէ իրենք իրենց վրա առնել մեկը սկսավ ինքնին ամենագալ աստված կոչել ամենագարող աստված կոչել եւ զանազան մարդիկ թակավորներու թակավոր արքաներու արքա սկսան իրենք իրենց կոչել եւ հրճագել բայց ինչ որալ ըրին աստծո ծրագիրը շարունակեց եւ երկրորդ բաժինի մեջ մարմնացավ աստծո խոստումներուն համաձայն մարմնացավ ելք 1:16-ին մեջը մենք տեսանք սատանան եւ անոր մարդոց չանկերը չգրցան արգել կլալ փրկիչին ծնելուն եւ երկրի վրա ապրելուն ինչպես մոսեսի օրերուն ելք 1:16-ի մեջ նույնպես եւ մատթեոս 2:13-ի մեջ Թշնամին ուզեց Հերովտեսի միջոցով սպանել Հիսուսը, բայց չհաջողեցավ դերը փախցուց եւ մինչեւ որ Թշնամին սպաննվի մերնի եւ մեջտեղեն վերցվի անգե յետքը յետ վերադարձուց։ Եվ այս փրկիչը որ ծնավ մեծավ, ամեն մեր դեր Հիսուսը բզդիկ չմնաց եւ մեր դեր Հիսուսը այսօր բզդիկ չէ, ոչ միտքի մեջ, ոչ նկարի մեջ, ոչ որևէ մեկ բանի մեջ, անիկա մեծավ հարցրացավ եւ խաչին վրա մեզի համար մերավ իր արյունը տապելով թաղվեցավ երրորդ օրը հարություն արավ եւ համբարձավ քերակույն զորության աջ կողմը նստավ եւ Սուրբ Օքին գրգեց որբեսի իր գադարած փրկակորձությամբ մենք վերստին ծնունդ ստանանք աստծո հետ հաշտվինք եւ այդ աստծո հետ հաշտվելով խոստացված գյանքը ապրինք ամեն մեզի դրված է որ այդ գյանքը ապրինք Քրիստոսի փրկակորձությամբ ին մեզի ազատագրելով դվավ նոր գյանք Փենգորընտացի 5:17-ի մեջ որ հինին հետ կապ չունի ամբողջությամբ նորոգված ենք մեզի նորոգողին չափանիշներով Եփեսացի 2:10-ին մեջ կխոսի մենք նոր արարածներ ենք գանչված ենք որբեսի մեզի ստեղծողին եւ մեզի տված գյանքի սկզբունքներուն համացայն գյանք ապրինք նորոգված գյանք ապրինք եւ մեր գյանքերով վգայենք մեզ փրկողին մասին անցյալին խոստումը Քրիստոսով այսինքն եթե նայենք ծննդոց 3:15-ի մեջ փրկության խոստումը որ խոստում էր Ամեն մարդ ուզածին պես կգնար հասկանալ, բացադրել, հետապնդել, որոշել Հովանու 3:16-ի մեջ կսե Աստված իր որդին ղրգեց, որովհետև շատ սիրեց աշխարը, շատ սիրեց մարդիկը, որբեսի բոլոր անոնք, որոնք գ հավատան, փրկվին եւ չգործվին եւ հավիտենական գյանք ունենան։ Այդ ինչ որ անցյալին խոստում էր ներգայի մեջ մեզի իրական ապրվելի կյանք եղավ։ Ոսկ ուզեմ շեշտ դստնել, որ այնինչ որ ես եւ դու Քրիստոսով ունինք, այլևս բեք չէ ավանդությունը լա, այլևս բեք չէ սովորությունը լա, այլևս բեք չէ միան դոնական ժամանակ լա, անիկա պետք է մեր առօրյա կյանքը դառնա։ Ամեն ինչ որ Հիսուս Քրիստոս գադարեց, խոստացվածներ սկիսպեն։ Աստված շատ բադերազմներ արավ այդ հավատքի սկզբունքը բահելու զավակներու մեջ թշնամիներուն դիմաց եւ այսօր հասավ մեզի գադարված մենք պետք չէ որևէ ցեւով բաքսեցնենք այդ ճշմարտությունը գրագը եւ դարձնենք սովորությունը ավանդությունը մենք պետք է այդ մեգը ակնկալությամբ ենք ինչ որ այսօր աստծո մեզի դվածը կխոստանա պետք է ադիգա մեր ցանկերեն ներս ընդունինք եւ աշխատինք որբեսի մեր ցանկերեն ներս բերենք Ագնգալված է ճանչնալ զայն եւ ապրիլ Եփեսացի 1:18-23 մենք կգարտանք ինչպես Պողոս Արաքյալ Եփեսացիներուն գգրե իր նամակը եւ գսե գաղոթեմ որբեսի Աստված ծեր մտքին բայծարություն դա եւ ցուկ Սուրբ Օքին հայտնությունը ունենակ եւ գիտնակ թե ցեզի շնորհված ցեզի դրված փառքը բադիվը ինչ է երկնքի մեջ կշարունակե ասելով նաեւ գիտնակ Թե աստծո զորությունը այսօր այս պահուն ինչ է կամ ինչպես կգործի հավատացյալներու մեջ եւ գուքա բացադրելու թե յուրաքանչյուր հավատացյալի մեջ Քրիստոսով ինչ զորություն կա եւ իր օրինակը հետեւյալը գլա Աստված հավատացյալներու մեջ գտնվող զորության մասին հայտնեց կամ բարձեց
Հիսուս Քրիստոսը մերելներեն հարուցանելով, այսինքն այդ հոգին, Սուրբ հոգին, որ Հիսուս Քրիստոսը մերելներեն հարուցանեց, այսօր յուրաքանչյուր հավատացյալի մեջ կգտնվի։ Ինչու Բողոս Առաքյալ այս նամակը տվավ, որովհետև իրեն նամակ մկրած էին եւ գահարցնեին, որ հիմա որ մենք քրիստոնյա եղանք, հիմա որ մենք հավատացյալներ եղանք, դագավին մեր դիմացը գախարդները կան։ Հիմա քրիստոնյա լալե յետք, արդյոք ի՞նչ ցևով այս գախարդներուն իրենց թևերուն թեմ պիտի տնենք, արդյոք մենք գրնանք անոնց թեմ տնել, ունինք արդյոք Քրիստոսով մենք այդ ուժը անոնց թեմ տնելու, ոչ թե ինչպես շատ մարդիկ կհասկանան, որ դես դուն քրիստոնյա ես, լավ է, բայց եթե որ քեզի թուղթը լա, թուղթը շեխին միջոցով է գերե, շեխով միան կկակվի։ Ադանք բան չի գա, Բողոս Առաքյալ հստակացուց, որ Քրիստոսով ամեն արծ կլուծվի, Քրիստոսով Սատանան գրունգին դագը պետք է ջզմվի, դու պիտի լսես ինչպես ինքը կյանքիդ վրա ուժ չունի եւ պիտի իր շունչին գդրվիլը ըսկաս, իր ջզմվիլը ըսկաս, ասիկա քու քեզի դրված ինքնությունն է, Բողոս Առաքյալ գայտնե քու մեջդ եղող հոգին մերելները հարուցանող հոգին է, եւ թուն այդ զորությունը ունի սկու մեջդ եւ ակնկալված է, որ թուն այդ մեկը ճանչնաս։ Այս մարդ իր կովին ունի սե քեզմե ակնկալված է այդ մեկը։ Ֆիլիպեցիներու, Եփեսացիներու երկրորդ գլուխ 6-րդ համարին մեջը կուզեմ հստակացնել ոստեղը, Եփեսացիներու երկրորդ գլուխը 6-րդ համարին մեջը անոր հետ մեզ հարուցանեց ու անոր հետ նստեցուց երկնավորներուն մեջ Քրիստոս Հիսուսով, ես եւ դու Քրիստոս Հիսուսով բարձրացած ենք, մենք արժանացած ենք երկնավոր գյանքի սկսպունքներու մագարտագին, ես ու դու իրավունք ունենք այդ ցև գյանք մաբրելու, Ֆիլիպեցիս 3-րդ գլուխ 10-ը, որբեսի ճանչնամ զանիգա եւ անոր հարությունը, հարությանը զորությունը ու անոր չարչարանքներուն հաղորդ լամ, անոր մահվան գերբարանքը առնելով, որբեսի մերելներուն հարության հասնիմ։ Եվ որ գխոսի Բողոս Առաքյալ այս մասին, այդքան կործերնելով հանդերձ ինքը գսե, ես ինձի հիմա գմնա, որ Քրիստոսի հարության զորությունը ճանչնամ, գագնգալե որ ինք ներկնաբես եւ գագնգալե որ ինքը այդ բաժինին մեջը բարձրանա, որովհետեւ ամեն մարդ, ամեն մեկ հավատացյալ, ինչքանալ հավատացյալ է, դագավին վաղը արնելիք ունի, վաղը պետք է ինք ավելի աճի, վաղը ինք նոր սնունդ ունի արնելիք Քրիստոսով, եւ պետք է որ այդ մեկը ագնգալե, չլար որ ես հավատացյալ եմ եւ այսօր ամենաբարձր դեղն է, այլեւս ասկե բարձր դեղ չկա, մինչեւ Հիսուսի հանդիպինք երկրորդ քալուստին ամեն օր մենք գաջինք, գնորոգվինք, գփոխագերբվինք Սուրբ Հոգիով, եւ սխալ է Սուրբ Հոգին աշխատանքին հագարակ է ասել, որ մենք հասանք, որովհետև Սուրբ Հոգին ամեն օր Քրիստոսի պատկերով մեզ գփոխագերբե։ Շատ անգամ մարդիկ այդ սովորությունը ունին, որ նվիրումի հետ կապված է, գկարձեն որ ասիկա վերջին սահմանն է, ասկե ավելի ծայրահեղություն է նվիրվիլը։ Այդպես բան չի գա, քու գոչումը ծայրահեղ է, թուն լիբանանեն Ամերիկա չես երթար, թուն լիբանանեն Օստրալիա չես երթար, թուն այս դեղեն, թուն հոստեղեն երկինք կերտաս, թուն երկրավոր դգար բնույթդ գփոխես երկնավորով, թուն մահգանացու այս մարմինիդ մեջ ընդունած ես գենթանի Աստծո որդին փրկագործությամբ հավիտենականությունը ապրիլը, եւ թուն այս բահեն արդեն կպատրաստվիս այդ մեկին համար, արդեն քու գոչումը հավատալդ Հիսուսին, քանի օքի հավատա Հիսուսին, քու հավատալը ծայրահեղություն է արդեն։ Չես կնարսել, որ ես կհավատամ եւ ավելի ծայրահեղության մեկ չկա, արդեն քու հավատալը Հիսուսի ծայրահեղության կհավատաս, որ կհավատաս որ փանիմը, որ խելքը գլուխը վեր է, թուն կհավատաս որ Աստված իր որդին ղրկելով քեզի վերստին ծնավ, որուն համար փարիսեցիները չհասկացան, թուն կհավատաս որ Աստված իր որդին փրկագործությամբ վերստին հավիտենական գյանք տվավ քեզի, եւ այդ հավիտենականության գյանքը, հավիտենական գյանքը քո մեջը դեկսե այ փովանույին մեջ երբ կարդաս, ուրեմն դու արդեն ծայրահեղորեն հավատացած բամը ունիս, կամ կհավատաս ծայրահեղորեն, եւ հետեւաբար ծայրահեղություն ըստ Աստծո սատանայան է, մարդոց մեյ է, նվիրումի պակաս է,
Եվ ադիգա ան ընդունելի է հոգևոր գյանքի մեջ, եւ դու պետք է փորձես Քրիստոսի հառությունը ճանչնալ, եւ Քրիստոսի հառության զորությունը ավելի եւ ավելի ճանչնալ քու գյանքիդ մեջը, եւ անոր մեծնալ, անով աջիլ եւ ադով ծարայել։ Ուրեմն ռոմայացիներու գրգված նամակին պես մենք թեև քրիստոնյա ենք, թեև հավատացյալ ենք, բայց Աստվածաշունչը գսե մեզի ռոմայացի 12:1-2-ին համաձայն, որ մեր միտքերը պետք է նորոգենք։ Մենք փնավ պետք չէ ընդունենք այս աշխարհի գերբարանագից լալ։ Պետք չէ ընդունենք, որ աշխարհը իր բադգերը իմ ցանկիս վրա բերե։ Աշխարհը պիտի փորձե, աշխարհը ադոր համար պիտի աշխատանք տանի, բիդի ինձի հալաձե, բիդի չարչարանքներու դժվարություններու արչև տնե, բայց ես բեկ չէ արդոնեմ, որ աշխարի որև է բատգեր, որ գմերժե աստծո ճշմարդությունը, իմ գյանքի սվրա դիրե, իմ գյանքի սվրա կործ է, ես պետք է միտ կսնորոքեմ և իմ գյանքովս աստծո համար ապրող, ողջ, կալող զոհլամ։ Այսինքն ինչ ընեմ, ինչպես զոհեն անուշ հոտ կելերին գդագարանի մեջ, ես Քրիստոսով ընելով, պետք է իմ կյանքես անուշ հոտ հանեմ, որ Աստված հաջի, հավատքի հոտ պիտի հանեմ, եւ այդ անուշ հոտը պիտի հանեմ, որպեսի Աստված ադոր հաջի։ Ուրեմն ադոր համար գուզեմ գարտալ, որպեսի բոլորս միասին հաստատենք այս մեկը, Ռոմայեցիս 12:1-2-ն. Արդ գաղաչեմ ցեզի եղբայրներ, Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ընձայեք գենթանի զոհմը, Սուրբ Աստծո հաճելի, որ ձեր փանավոր բաշտոնն է, որպես ձեր փանավոր բաշտոնը, մեր ցանկը եւ մեր բաշտոնը մեր անձ Աստծո նվիրել է։ Շարունակությունը գսե, մի գերբարան այս աշխարհին գերբարանքով հաբացեր մտքի նորոգությունով նորոգվեցեք, որբեսի քննեք թե ինչ է Աստծո գամքը, որ բարի ու հաջելի եւ գադարյալ է, որբեսի մենք հասկանանք եւ ընենք Աստծո գամքը, պետք է մեր միտքը նորոգվի եւ պետք է մենք Աստծո խոսքին համաձայն կալենք։ Հաջորդ բաժինը այն է, որ եթե ես միտքս նորոգեմ, կարևոր է միտքի նորոգության հետ հասկանամ սպարազինությունը, որ պետք է առնեմ իմ կյանքիս մեջը։ Եկ միասին երթանք Եպեսացիներու գրգված նամակը 6-րդ գլուխ 10-րդ համարեն նայինք, որ Աստծո սկիզբեն տված խոստումը, կուզեմ հաշվես ստունալ, Աստված սկիզբեն խոստում տվավ ծնունդի համար, և շատ բաներ բադահեցան, Աստված միշտ բահեց այդ ճամփան հավատացյալներու միջոցով, հրաշքով, նշաններով, զանազան ցևերով, եւ վերջապես փրկիչը աշխարհ եկավ, ծնավ, եւ անիգա մեծացավ, արակելությունը հանցն արավ, եւ արակելության վերջավորության անիգա խաչին վրա մեր մեղքերուն քավությանը համար մերավ իր արյունը թափելով, թաղվեցավ, հարություն արավ, Սուրբ Օքին ղրգեց ինձ եւ քեզի համար, որբեսի ես ութուն իր գադարած փրկակորձությունով եւ սկիզբենի վեր խոստացվածով եւ փրկակորձությամ վերստին ձնինք ու այդ գյանքը ապրինք, եւ մենք եկանք հասկանալու, հասկացանք, թե մեր միտքերը այդ ճշմարդությամ պետք է նորոգենք, եւ մեր միտքերը նորոգելով հիմա աշխարի մեջ ենք, թշնամիին դիմաց պիտի գնանք, ինչպես պիտի գարենամ թշնամիին դիմաց գնալ, փանակը ինքզին կպատրաստե թշնամիին դիմաց գնալու, գհակնի լավը, կպատրաստվի լավը, գզինվի լավը, որբեսի թշնամիին դիմաց գնա։ Աստվածաշունչին համաձայն նորեն Աստված մեզի գտելատրե, որ մենք լման դարազը հակնենք քրիստոնեական։ Իմ այս օրվան շեշտս է, Աստծո բոլոր գադարածներեն ետ, եթե ես իրապես որպես հավատացյալ պիտի ապրիմ, պետք է ամբողջ զրահը հակնիմ, չեմ գրնար մեկ մասը հակնիլ, չեմ գրնար իմ ուզածս հակնիլ, ինչ օգուտ ունի զինվորիմը, որ իրեն լման կլխարգեն մինչև բոտ, սպարազինություն դվածը լաս, եվ ինքը կեզի ասե, մազերը սկավրվին, հիմա ես աս կլխարգը պիտի չի տնեմ, արդեն կլուխը ձագավ, շաբիկը սկջմրտկվի հիմա, այս զրահը պիտի չհակնիմ, այս բոտը, որ ինձի սատանային խայթոցեն պիտի ազատե, որ գրունգս պիտի խայթե, այս ռեյնջերը չեմ սիրես ասանք բաներ, եվ ելլ է մուջագով կամ սանդալով թաշտիշն է։
ինչ օգուտ ունի այս զինվորին սպառազինության մնացածը հակաձլալու։ Այսինքն թշնամին փոխանակ գլխարգեն զառնե, ոտքեն գզառնե։ Նույնն է։ Թշնամին ամենտեղ բաժին ունի, գլուխին համար քար գղրգե, նետ գղրգե, գաբար գղրգե, ոտքին համար ոց գղրգե։ Ուրիշ տեղի համար ուրիշ բան։ Այսինքն հավատացյալը եթե պատերազմի գերտավեկել լման հակնի, ամենքով ինձ է լման պետք է հակնի։ Մինի գարտամ 10 եւ 11 համարները։ Ալ ասկե հետո եղբայրներս զորացեք դիրոչմով։ Ինչո՞ւ Պողոս սկսեց որ ալ ասկե հետո 6-րդ գլուխի մեջ, որովհետեւ մինչև 6-րդ գլուխը լավ մը կպատմե իրենց Աստծո գամքի ինչ է հավատացյալին եւ քրիստոնյային համար։ Եվ հիմա գսե ալ ասկե հետո եղբայրներ զորացեք դիրոչմով։ Եթե չի զորանաս դիրոչմով տրացին գախարտուտենեն գխապվիս, տրացին գախարտուտենեն գզմայլիս, կսես, վաո, ինչ մարդ է ասիկա, ինչ զորավոր է, Աստված օրդներ է իրեն, երանի իրեն։ Մինչ այդ եթե թուն գիտնաս, ինչ ունիս թուն Աստուծմով գզորանաս։ Զորացեք դերոչմով ու անոր զորությանը գարողությունովը, դիրոչ զորությանը գարողությունովը, ինչու համար։ Գիտի գարտամ նոր թարգմանութենեն ձեր վրա հակեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարող լակ սատանային հնարքներուն թեմ տնել։ Ինչու համար թուն պիտի հակնիս այս սպառազինությունը, ինչու համար պիտի թուն զորանաս դիրոչմով, որպեսզի սատանային հնարքներուն թեմ տրեք։ Երբ գսե ձեր վրա հակեք, հունարեն endio parn է, որ գործած է, փանիմը մեջ փաթել ասել է։ Երբ գսե քու վրա սպառազինությունը ար, գնշանագե փանիմը մեջ պատտել, թուն ինչով պատտված միտելաս, դիրոց շնորքով, դիրոց զորությունով բիդի պատտվիս, փանիմը մեջ բահել, եթե թուն դիրոց շնորքը բիդի հակնիս, թուն ադոր մեջ ինչ բիդի լաս, բիդի բահվիս, թուն տշնամին հնարքներուն թեմ գարենալ գենալու համար, դիրոչմով, դիրոց սպառազինությունով բիդի լավ մը հակնիս, փանով մը հակցնել, ուղղակի թուն դիրոչմով կհակնիս կոր։ Սպառազինությունը այսինքն փանոպլիա փարն է, որ գազմված է փաս, այսինքն ամբողջ, եւ օպլոն զենք փարերեն։ Այս երկու փարերեն գազմված է ամբողջ եւ զենք։ Փարացի օրեն, այսինքն բոլոր զենքերով։ Եթե թուն Աստծո սպառազինությունը վրատ պիտի առնես, չես կնար մեկ մասը առնել։ Շատ ձանր եղավ այլևս, շատ ծայրահեղության բեկ չկա, եւ այլն եւ այլն։ Թուն բոլորը վրա պիտի առնես։ Ինչ որ զենք կա Աստվածաշունչի մեջ, որ քրիստոնյան պետք է վրան հակնի, եթե թուն գուզես Աստծո սպառազինությամբ սպառազինվիլ, Աստծո սահմանած հաղթությունով հաղթություն ծերբերել, թուն բոլորը պիտի հակնիս, վերեն վար։ Քեզի հետեւյալը ասեմ, աշխարհիկ զինվոր, մեղավոր կյանքի մեջ եղող եւ կամ այլ որևէ մագարտակի մշակույթի մեջ եղող մը չի գրնար զինվորական, չեր գրնար իր զինվորական դարազեն փամ բագաս հակնիլ։ Մինչեւ այսօր ադեններ կտեսնենք բալատներով արչեւ զինվորները երբ կկալեն, եթե քիչ մի հերոյեն նայես կգարձես ռոբոտ է, չես գիտնար որ մարդ է, գլուխը այսպես կեցած է, ցերկը այսպես կեցած է, ոտքը շատ հավասար գերբով գելել է, գերտա ժամերով գուկա, գարձես ռոբոտ է։ Գրնա արդյոք մեկ հատ գենա սիգարետ մծխել, նույթ մը խոսիլ, ոչ, որտեղ ադիգա իր գարքին մեջ արգիլված փամն է։ Թեև դեղեր կտեսնեք, որ սիգարետ կծխեն, բայց այդոնք արդեն շատ հերու կացեր են ճամփային։ Ես կխոսիմ այդ գանոնավոր զինվորներուն, որոնք իրենց բաշտանը լավ գիտեն։ Կամ պատերազմի թաշտի մեջ զինվորները նախկանիչները լավ մը կհակնեին հրոմեական զինվորները, որոնք հայտնի են իրենց սկեսներով, Պողոս Արաքյալ ադոր համար այդ օրինակը փերած է, լավ մը վերենվար կհակնեին ամեն ինչ։ Ես ուտուն ինչ որ Աստվածաշունչի մեջ սկեստ կա, անիգա պիտի հակնենք։ Այն ադենը, որ մենք դիրոջ խոստացած հաղթությունը պիտի սկսենք վայելել մեր կյանքի մեջ։ Փանոպլիա փարը տասական հունարների մեջ կգործածվի խոսելու համար ձանրազեն զինվորի մը մասին։ Զինվորը, որ լավ մը զինված է եւ արակելության գերտա, կամ կորձի մը գերտա, դեղ մը գերտա, փամ մը ընելու, կորձ մը կատարելու համար։ Երբ մեկնաբաններ գսեն, որ երբ այս փարը, Աստված փարը
կործացված է, ընդհանրապես գետրոնացումը այդ է աստծո կամ դիրոց զորությամբ ասելով, միտքը այդ եղած է, որ որպես թե աստված ինք աղբյուրն է, եւ այդ զորությունը, որ ես եւ թուն գարնենք, լավ հակնելով աստծո զորությունն է, որ գարնենք։ Ես ու թուն աստվածաշունչի խոսքերը գարնենք եւ անով մեր անձերը գզինենք, բայց իրականության մեջ միտքը այդ է այս համարին, որ մենք դիրոչմով գզորանանք։ Հետևաբար, երբ ես ու թուն պատերազմի գերտանք, մեր բարդականությունը ընել է յետք, մենք մեր մեջը պետի տեսնենք արթնցած դիրոջ ներգայությունը եւ զորությունը, դիրոջ ներգործությունը, դիրոջ մղումը, Սուրբ Հոգին զորությունը, ինչպես Հռոմայեցի 8-րդ գլուխի մեջ կտեսնենք, կսե, որ դուք հոգին չարիք, որբեսի վախկոտ ապրիք, վախով ապրիք, դուք հոգին արիք, որբեսի որբես որդիներ եւ զավակներ ապրիք։ Ուրեմն մենք կտեսնենք, որ Սուրբ Հոգին մեզի գուտա այդ զորությունը, Սուրբ Հոգին գմղե մեզի հաղթության համար։ Մենք արտացինք նաև, որ սատանային հնարքներուն թեմ տնենք, գուզեմ գիտնանք, որ սատանային հնարքները այն բաները չեն, որոնք մենք կտեսնենք, մենք գիտենք։ Շատեր քրիստոնեական կյանքի մեջ, հոգևոր կյանքը ապրելու ադեն, կսեն, ես գիտեմ ինչ կնեմ, ես ըզգուշ եմ, ես ուշադիր եմ։ Տեսնում, քանի դարեկան որալը լաս, սատանան մարդը խապելու մեջ 6000 տարի փորձառություն ունի։ Դու ինչքան ալ խելացի լաս, ինչքան ալ արթունը լաս, քու այդ ասելդ հբարդություն է։ Քու այդ ասելդ դիրոջ արջև խոնարած չլալ է եւ քու հոգևոր կյանքիդ արժեքը չջանչնալ է, որովհետեւ երբ սատանան քեզի գուկա, երբ տշնամին քեզի գուկա, հնարքներ ունի, մեթոդիա, ինքը հնարքներով քեզի գուկա, այսինքն խորամանկությամբ գուկա, խափեպայությամբ գուկա, քեշ վարք ունի։ Այսինքն՝ պիտի նայի, ինչպես քեզի ինացնե, ինչպես ոտ գախե, որ վրատ խնդա, ինչպես ոտ գախե, որպեսի քու վերքը տեսնե, քեզի վնաս հասցնե, այսինքն՝ քեզի պիտի դգարացնե, կամ դգար բաժինդ պիտի կործածե, կամ պիտի դգարություններուտ միջոցով քեզի խափե, թերություններուտ միջոցով քեզի խափե, անոր համար դուն չես կրնար, քու մարդկայինովը չարժիլ, պետք է դիրոչմով զորացած, դիրոջ զորությունը, իմաստությունն ու գիտությունը մեջդ արթուն բահելով թշնամին դիմաց պատերազմի ենաս։ Անոր համար է, որ դուն պետք է հագնիս զրահը ամբողջ մարմինդ կոցելու համար, դուն պետք է ցերկիտ ունենաս վահանը, ցերկիտ ունենաս սուրը, դուն պետք է գլխուդ տնես գլխարգը, որպեսի որպես միտքդ նորոգելու միջոց, մենք գլխարգը գտնենք պատերազմի ադեմ, որ անակնկալ նեդեր երբքան գլուխը աբահով մնա։ Եվ աստծո խոսքով մեր միտքը գնորոգենք, որպես երբ սատանան նեդերն է դե, խորհուրդներ, միտքեր, ասոր մասին, անոր մասին, հավատքի մասին չխապվին։ Քանի օկի ունեցած այս փորձառությունը, հավատքի նոր մտած ադենը, ասպես միտքեն անցած է խորհուրդներ, արդյոք Հիսուսը շիտակ է։ Քիչ մը խորունգ երտալեն յետքը ինքզինքին հարցնե, արդյոք Հայր Որդին եւ Սուրբ Հոգին չսել, արդյոք շիտակ է, չլա ես սխալ բանի հավատան, վերջը ամեն բարաբի երտա։ Ասանք միտքեր ունեցած եք, հավատքին հագարագող միտքեր, քանի օքի ունեցած է։ Ես գիշեմ արիտները այսպես նստած էի եւ գմտածեի, Աստված սիրելով եւ Հիսուսը ընդունելով, բայց միտքիս մեջ աս խորհուրդները գուկային, որ արդյոք Հայր Որդի եւ Սուրբ Հոգի վերելեմն է երկինք, պիտի տեսնեմ, որ ասանք է, ոչ թե խապված պիտի ելլամ, ուրիշ բան պիտի ելլե, բայց ասոնք ժամանակ մի եղան, երբ Աստծո խոսքին մեջ խորացա, ավելի զորացա, այլ ես այդ միտքերը չեն կար, մի քանի անգամ նստա մտածեցի, որ աս միտքերը անցյալին գուկային ինձի, արիտ դվի, որ այդ միտքերը կան, ով են անգամ չանցան, որովհետև արդեն մեջս նորոգվեցավ եւ այդ խապեպայության խապվելու հասակը չունի մեզ, ավելի մեծ է։ Բայց եւ այդպես կյանքի ընթացքում միշտ բաներ կան,
որոնց մեջ մենք մանուկ ենք եւ ուշադիր պետք է լինենք Աստծո խոսքով շարժին, որտեւ Թշնամին իմ անցյալի դգարությանս համացայն չի կար, ներգայի դգարությանս համացայն գուքա։ Այսօր ինչ բան իմ մեջ թերի եմ, այդ ճամփով գուքա ինձի խապելու։ Ես չեմ գնար իմ անցյալովս հբարդանալ, իմ լավություններովս հբարդանալ, ես պետք է միշտ դիրոճմով զորացած ըսկուշ ընթացք ունենամ, որտեւ Թշնամին գործե խապել խորամանկությունով, չար փաներ ընելով, որպեսի ես չաչողիմ։ Ուրեմն սիրելիներ, Աստված ծնունդը խոստացավ եւ այդ խոստումը իրականացուց, ինչպես մենք գարքով ասինք, եւ այդ փրկիչը ծնավ, այսօր ես ուտուն այդ փրկիչին ծնունդը կդոնենք, բայց փրկիչին ծնունդը դոնելը եւ դարվունը սկիզբի այդ հաղթությամբ սկսիլը նպատակ ունի եւ դոնագադարություն չէ։ Ես ավտուն պետք է այդ փրկիչին ծնունդը, որ մեր մեջը դրավ, որ մեր աբաշխարած օրը ունեցանք, որ այդ օրվանը մինչև այսօր ես ուտուն գմեծնանք ու գաջինք, անցյալի մանկական բաները չեն ազդեր, ինչպես քիչ առաջ օրինակը տվի, որտեղ մենք ավելի մեծ ցանկ, այսօր մեր միտքերը պետք է նորոգենք, մեր ինքնությունը լավ ճանչնանք, դիրոջ շնորհքով մենք հակնինք, դիրոջ շնորհքով մենք սպարազինվինք վերեն վար լման, որբեսի ամեն ինչ որ ագնկալված է ինձի եւ քեզի համար ստանանք։ Եվ Թշնամին որևէ ձևով չգրնա արգելքն էլ, ուրեմն մենք պետք է սպարազինվինք եւ այդ սպարազինությամբ քալենք, որպեսի Թշնամին կործերուն հագարակ տնենք։ Ուրեմն այս դոնագադարությունը դարվուն սկիզբի հաղթությունն է, որ գուզենք հրճագել, եւ դարվան ընթացքին մեր յուրաքանչյուրին իրավունքն է, որ այսօր ալ գուզենք հրճագել հադուկ կերպով։ Ամեն։ Շնչդ կերո գարոդում է հոգիս հոգուդ կյանք դվող անաբադս ամայի ձագեցի սիրո հոգալու բահդե ես արդում եմ հոգո Te atu, caro dumenkes, e calise sude, tu lume sinske, poskero bete, avate sin chaju, kosiro te vero, intiergin kasenu. Հակերցում հոգում զարավը անհար, Հոպարկի լույսին հասած ուշացան, Հաղաղակում է հոգիս նորացան, Ինչ ես ուշանում, ես եմ ուշացել, Կյանքիս իմաստը նոր եմ ասկացել, Հոգուս դրները բացում է մարին, Հոխեցիր դունին ասելով ապրիր ինձ համար Հոսորության բարձրացիր դունից Սուրբանով դարձրեցիր խորանի համար Եվ հիմա երգում եմ քեզ, աղոթում ձեռքես բացած երգին։
հոգից ճախրում է դեպքե միանում հեշտագա խմբին ուրան մեջ հարապանում ենք ես երկելով սուրբե Լեցրեցիր հոգիս, սրբացիր, դարձիր ինձ խոնհաս, սերդան հում դվեցիր անցիս, զորության նոր ես տրիր շուրտեր հիս, և հիմա երկում եմ Աղոտում ձերքես պացած երգին Եվ հոգիս ճախրում է թեպքեր Միանում հեշտագած խմբին Ուրան վերջ հարապանում Երկելո սուրբե դերի սուրբեստե սուրբե դերի ձեր նոր դարին եւ սուրբ ծնունդը ձեր դուները, ձեր սիրելիները, ձեր գործերը, ձեր առողջությունը եւ ամեն ինչ որ գվերապերի ցեզի եւ ձեր շուրջիներուն դուք լույսը լակ իրենց ամեն ձեր օրդեցես Yeah, get me, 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 get me
ծիր ողջ երկի Հիսուսը մեր ծնվել է ազոխ հարավանի ուրախացիր ուրախացիր ողջ երկի Հիսուսը մեր ծնվել է ազոխ հարավանի վերցրեց նա մեր ծավերը մեր քերը մեր մերեց լսվեց ցույց սրտերը ես ընդդյան ու ողորմեց վերցրեց նա մեր ծավերը մեր քերը մեր մերեց լսվեց ցույց սրտերը ես ընդդյան ու ողորմեց Հիսուս Քրիստոսը Հիսուս Քրիստոսը Ասե որ հոգե տանում ինձ համար ամեն վարգյան Հիսուս Քրիստոսը իմ ասասե որ հոգե տանում ինձ համար Տերը հոգում է ները իմեծ զորության և պատիվիության Աներում է ինձ ամեջ և օգնում է անդադար Նա հոգե տանում ինձ համար ամեն վարգյան Նա հոգե տանում ինձ համար Անկամ ես ուրախացիր Ուրախացիր մեր ծնվել է ասոխ հարավանի ուրախացիր ուրախացիր ողջ երկիր Հիսուսը մեր ծնվել է ասոխ հարավանի